Բարի ամառային առավոտ, սիրելի հեռուստադիտող, ձեր էկրաններին բարի առավոտն է, իսկ դա նշանակում է, որ մոտ 2 ժամ դրական դրամատրությունն է հետաքրքիր նորություններ իմանալը ձեզնից անպակաս է լինելու։ Ամառը սովորաբար դպրոցահասակներն ասոցացնում են արձակուրդի հետ, իսկ այ մեծահասակները մեկը մեկից հետաքրքիր և բովանդակալից միջոցառումների, որոնցից մեկի մասին էլ հենց այսօր խոսելու ենք։ Տարվա ամենաերկար ցերեկն ու ամենակարճ հիշեր ունեցող օրը հունիսի 22-ին Երազայգում բոլոր մեծերին ու փոքրերին կմիավորի Նյումեք հրատարակչության կողմից կազմակերպված Նյումեք Summer Fest 2024-ը։ Այս պահին մեր տաղավարում է Նյումեք հրատարակչության մարքեթինգի և վաճառքի բաժնի ղեկավար Գոհար Ալեքսանյանը և Նյումեք հրատարակչության գրական ծրագրերի ղեկավար Անի Հակոբյանը։ Բարի առավոտ, ուրախ եմ ձեզ հյուրընկալել մեր տաղավարում։ Ինչպես եք սկսել ձեր առավոտը։ Բարի լույս։ Հրաշալի, համով սուրճով և այն ակնկալիքով, որ հետաքրքիր և բովանդակային առավոտ ենք ունենալու ձեզ հետ։ Հրաշալի է, նույնն էլ ես այդ դրամատրության մեջ եմ, անդրադառնանք փառատոնին, որը անցկացվելու է, նախ տարիներ առաջ, ինչպես գաղափարը առաջացավ անցկացման և որն է նպատակը։ Նյումեք հրատարակչությունը, ինչպես գիտեք, միշտ առանձնացել է ժամանակակից և բեսելեր գրքերի թարգմանությամբ և մի քանի տարի առաջ, երբ մեր գրքերի պահանջարկը բավականին մեծացավ և ցանկը ընդլայնվեց տարբեր միջազգային հեղինակների, հնչեղ հեղինակների անուններով, այդ ժամանակ հասկացանք, որ ընթերցողները նաև ցանկանում են այդ գրքերի ինչ-որ ժամանակ առ ժամանակ ինչ-որ տեղ նաև տեսնել և միանգամից լավ զեղչով ձեռք բերել, պլանավորելով իրենց ընթերցանությունը սեզոնային և սա ամառային մեր 4-րդ փառատոնն է, այսինքն 3-4 տարի առաջ Նյումեգը սկսեց իր փառատոնային միջոցառումների շարքը, ունենք 2 խոշոր տարվա ընթացքում փառատոններ, ձմեռային և ամառայինը և գլխավոր նպատակը այն է միավորել բոլոր ընթերցասերներին, գրականության և արվեստի սիրահարներին, միավորել 1-2 օր երազ այգում այս դեպքում և մեծ տոն պարգևել։ Այո, գիտեմ, որ այս տարվա փառատոնը մնացած ձեր անցկացրած փառատոններից տարբերվում է, որովհետև բավականին բուրըն և բովանդակային է, հա, ծրագիրը, կխնդրեմ ներկայացնեք, թե ծրագրում ինչ է ներառված և ինչ անակնկալներ են սպասվում փառատոնի մասնակիցներին։ Այս 4-րդ փառատոնը առանձնանում է նրանով, որ նախ առաջինը, որ մենք ներկայացնելու ենք 4 նոր գրքեր, ու բացի դրանից մենք հասկացանք, որ միայն գրքերի շնորհանդեսներով և պանելային քննարկումները բավարար չեն։ Պետք է անպայման ծրագրի մեջ ներառենք մշակութային ինչ-որ ասպեկտ, ընդ որում մի քանի տեսակի մշակութային ծրագրեր, որտեղ կլինի և համերգային ծրագիր, և թատերական ներկայացում, այսինքն են մարդիկ, ովքեր թատերական ներկայացումը չեն ցանկանում տեսնել, կարող են ստենդափ շոու մասնակցեն և դիտեն, ինչպես նաև լինելու է լուսանկարների ցուցահանդես, և փոքրի և ինչպես նաև գրքերի վաճարկ, ընդ որում արդեն մեր կայքը ակտիվ է ծրագրի մասով, այսինքն ժամանակացույցը տրված է Նյումեք AM կայքում, կարող են ծրագրին մանրամասներին ծանոթանալ և ժամ առ ժամ տեսնել, թե ծրագրի մեջ որ ժամին ինչ է պատրաստված։ Նշեցիք, որ գրքի շնորհանդեսներ են սպասվում, ինչ գրքերի մասին է խոսքը և ովքեր են հատուկ հյուրերը։ Մենք, ինչպես նշեց Գոհարը, 4 գիրք ենք ներկայացնելու ամառային փառատոնին, գրքերը բազմաժանր են իրականում, սպորտից մինչև խոհանոց, սկսենք էլի բոլորին փորձել եք ներգրավել, ներառել և բազմաժանրությունն ու բազմապիսիությունը Նյումեգի ապահոված է։ Մենք Վրաստանից հյուրընկալելու ենք Դավիթ Ճիշկարյանին, ով հեղինակել է Թբիլիսի Դինամոյի մասին պատվավերագրական մի գիրք, որը շատ-շատ հետաքրքիր է, այն մասին է, թե ինչպես Թբիլիսի գլխավոր ակումբը խորհրդային տարիներին չեկիստական ակումբ լինելուց դարձավ մինչև ընդհուպ հասավ Եվրոպայի առաջնություն և դարձավ ազգային խորհրդանիշ և Դավիթ Ճիշկարյանին վավերագրող լրագրող է, հարցազրույցներ է ունեցել տարբեր ֆուտբոլիստների հետ և նրանք տարբեր պատմություններ են պատմում, հավանական և անհավանական, և
Դավիթ Իշկարյանին լինելու է Երևանում, ինչպես գիտեք, Վրաստանի հավաքական սպորտային մեր օրերի ամենաթեժ մրցաշարում Եվրո 2024-ի Հրաշալի է։ Եվ միասին արդեն դա էլ կքննարկենք, ունենալու ենք սպորտային իհարկե քննարկում էլ այդ գրքի շնորհանդեսից հետո, բայց վերադառնալով գրքերին ասեմ, որ մենք նաև Ամերիկայից հյուրընկալելու ենք հայ հեղինակի Քրիստինե Գրիգորյանը, նա գրել է Գավառի խոհանոցի մասին հուշերի եւ բաղադրատոմսերի գիրք, առանձնանում է նրանով, որ սովորական բաղադրատոմսերի գիրք չէ, այլ Քրիստինեն իր տատիկի և մայրիկի խոհանոցի հուշերը, ավանդույթները, բաղադրատոմսերը, այո, այն ամբողջ հայկական խոհանոցի քաղցրությունը, որ մենք տատիկների ձեռքերով համտեսել ենք, հիշում ենք այդ բույրերը, խոսակցությունները, այդ ամենը մեկ սիրուն գրքում են ամփոփված, գիրքը լինելու է իդեպ եռալեզո և կարող է հրաշալի նվեր լինել նաև օտարերկրյա ընկերների համար և այդպես փոխանցել հայկական ավանդույթները։ Եվ որքան հաճելի է, որ Սփյուռքում բնակվող հայուհին հանձն է առել այդ ամենն անելու իր ընտանիքի նպատակով, իր ընտանիքի հուշերն են։ Իր ընտանիքի օրինակով ցույց է տալի կոնկրետ այդ տարածաշրջանի Գավառի ընտանիքի իրենց ավանդույթներն ու եւ սովորույթները, նաեւ բաղադրատոմսերը։ Այսինքն մենք այդ մի ընտանիքի օրինակով կարող ենք հրաշալի ձևով ծանոթանալ այդ Գավառին եւ ընտանեկան ավանդույթներին։ Այո։ Էթնոհիշողության պահպանման հրաշալի ձև է դա։ Եվ մեր մյուս գրքերից է շատ սպասված բեսելեր երիտասարդ ընթերցասերների համար, New York Times-ի բեսելեր հեղինակ Քարեն Մակմանուսի երկրորդ գիրքն ենք հրատարակում, սիկվել է Մեզնից մեկը հաջորդն է, այս գիրքը մեր անցած տարի հրատարակած Մեզնից մեկը ստում է գրքի շարունակությունն է, այո, շատ սպասված է եւ երիտասարդները կարող են պլանավորել իրենց ամառային հանգիստը այս հետաքրքիր երիտասարդական դետեկտիվի հետ եւ չորրորդը եւ չորրորդ գիրքը դա քաղաքական գործիչ Հենրի Քիսինջերի արհեստական բանականություն եւ մարդկության ապագան գիրքն է։ Հիմա մեր ժամանակներում սա շատ ակտուալ գիրք է, քանի որ արհեստական բանականությունը բոլոր ոլորտները ներխուժել է։ Շատ հետաքրքիր վերլուծություններ են, կան նաև համահեղինակներ, եւ այս գրքի օրինակով գիրքը օգնում է, որպեսզի դու, որպեսզի ընթերցողը հասկանա ներքան եւ հասկանա, թե արհեստական բանականությունը ինչպիսի հեղափոխություն է մտցնում մարդկանց կյանքում եւ ինչպես պետք է այդ դրա հետ մարդը ապագայում կարողանա ապրի եւ ճիշտ կողնորոշվի։ Արդեն ապագան այստեղ է եւ վերափոխում է մեր կյանքը, դրան պետք է պատրաստ լինել, ընթերցելով այսպիսի գրքեր, արհեստական բանականությունը եւ մարդկության ապագան, այսպես է գրքի։ Ընդ որում, այս գրքերի մասով յուրաքանչյուր գրքի թեմայի հետ կապված լինելու են պանելային քննարկումներ, այսինքն ոչ միայն լինելու է գրքի վաճառ, գրքի շնորհանդես, այլ նաեւ քննարկում, թեմատիկ քննարկում, այո, թեմատիկ քննարկումներ։ Ես կուզենայի մյուս միջոցառումների մասին մի փոքր նաեւ անդրադառնանք, շատ հետաքրքիր է նաեւ լուսանկարների ցուցադրությունը։ Մեր երիտասարդ նկարիչը Վահանը, Վահան Ստեփանյան։ Այո, Վահան Ստեփանյանը, Վահան Ստեփանյանը։ Երևանյան շարք ունի լուսանկարների եւ հենց Երևանի մասին այդ իր արխիվային ամբողջ նյութերը էքսկլյուզիվ հավաքածու է լինելու, ցուցադրելու է։ Ու բացի դրանից, նաեւ այս թեմայի հետ կապված լինելու է պանելային քննարկում ճարտարապետության դոկտոր Կարեն Բալյանը, երիտասարդ աղանդավոր ճարտարապետների հետ միասին նաեւ քննարկում է անցկացնելու հենց այս օրերում Երևանյան ճարտարապետության այդ լուսանկարների մասով, ելի շատ հետաքրքիր քննարկում կլինի։ Բավականին հագեցած է ամեն դեպքում ձեր ծրագիրը փառատոնի, կարելի ասել մի ամբողջ sense մշակութային միջոցառում է, ոչ թե սոսկ փառատոն, ու հետաքրքիր է նաև, որ այս մշակութային միջոցառման շրջանակում Էդի գրքերին եմ ես պտտվում եւ անդրադառնում, դուք ունեք նաեւ, այո, ունեք նաեւ զեղչեր, այո, եւ բացառիկ այս տարի 50% զեղչ եք սահմանել ընթերցասերների համար, մինչեւ 50%։ Անդորում մենք առանձնացրել ենք բոլոր գրքերը
զեղչերով են լինելու, ուղղակի մենք ունենք գրեթե 50 անուն գիրք, որոնք 50% զեղչով են լինելու, բայց բոլոր գրքերը, այդ թվում նաև նոր գրքերը լինելու են զեղչված։ Ես նաև ուզում եմ անդրադառնալ մեր մանկական մատենաշարին, որովհետև միջև մեր ամառային փառատոնը մենք մայիսի 18-ին Երազ մատենաշարով մանուկների համար արեցինք նաև մանկական փառատոնը, գրքերի 4 նոր հրաշալի գրքեր ներկայացրեցինք։ Սա նաև առիթ է, որ նորից մեր երազայգում ծնողները երեխաների հետ կարող են գալ, շատ բովանդակային հետաքրքիր արձակուրդներ անցկացնելու համար կարող են գրքերը ձեռք բերել զեղչով եւ ընթերցել։ Բացի դրանից շատ հետաքրքիր ժամանց կա նաեւ մանուկների համար, այնպես որ բոլոր տարիքային խմբի համար հաշվի ենք առել հետաքրքրությունները, ինձ թվում է բոլորը կգտնեն իրենց համար հետաքրքիր ժամանց։ Ես հավել եմ եւս մի կարեւոր նախագիծ, որ իրականացրել ենք ձմեռային փառատոնին։ Մենք հայտարարեցինք, որ Նյումեգը եւ Թոմասյան հիմնադրամը կաջակցեն Արցախցի հեղինակներին եւ Արցախցի հեղինակների համար մրցույթ հայտարարեցինք, եւ այս փառատոնին մենք ամփոփելու ենք մրցույթը եւ հաղթողի անունն է հնչելու, ում գիրքը Նյումեգը կհրատարակի, կխմբագրի եւ ամբողջ գրքի պատրաստման ծախսը բարեգործական նպատակով մենք կանենք, եւ գիրքն էլ արդեն լույս կտեսնի եւ կներկայացվի մեր հաջորդ ձմեռային փառատոնին, փետրվարին մյուս տարի, այսպես ապահովելով նաեւ ժառանգականությունը պատմամշակութային, որ ունեցել ենք եւ ունենք Արցախում, եւ արցախյան թեմայից չհեռանալով նշեմ, որ ունենալու ենք նաեւ մոնոդրամա, որը ներկայացնելու են Ստեփանակերտի դրամատիկական թատրոնի դերասան Արմեն Թովմասյանը, Ջեք Լոնդոնի զսպաշապիկ ստեղծագործության հիման վրա է, մոնոդրամայի շատ հրաշալի աշխատանք է, բոլորին հրավիրում ենք մուտքն ազատ է։ Եւ մեր եւ առասարակ փառատոնի մուտքն ազատ է։ Այո, բոլոր միջոցառումների մուտքն ազատ է։ Եւ ժամերը ինչպես են ձեր ամսի 22-ին, 23-ին, հունիսի 22-ին եւ 23-ին, հանգստյան օրերն են շաբաթ եւ կիրակի, մեկնարկը կտրվի 16:00-ից մինչեւ կեսգիշեր։ Եվ չմոռանանք Անի հետ, ինձ թվում է Անի երևի դա էր ուզում ավելացնել, որ մենք ունենք նաեւ ամեն ամրանը մենք ամփոփում ենք նաեւ Newmeg Readers Prize-ը, դա գրական մրցանակաբաշխություն է, որ տարվա ընթացքում մենք այն ընթերցասերները, ովքեր Newmeg-ի գրքերը ընթերցում են, գրում են գրախոսականներ, լավագույն եւ մրցանակը հաղթողին մենք ճանաչում ենք եւ հայտարարում ենք հենց ամառային փառատոնի շրջանակներում։ Բայց այս տարի մենք երկար չմտածեցինք հենց իրավիճակից եւ գնահատելով այն, ինչ տեղի ունեցավ վերջին շրջանում, որոշվեց, խմբագրակազմը որոշում կայացրեց, որ այս տարվա Newmeg Readers Prize-ը մենք կտանք Լորի մարզում տեղի ունեցած ջրհեղեղի ստուժած որևէ գրադարանի, եւ ընտրվեց Ալավերդի Հովհանես Թումանյանի անվան գրադարանը, եւ նշեմ, որ մենք որպես ցանկացած հաղթողի, ով այդ Readers Prize-ը հաղթում է, մրցանակը լինում է Newmeg-ի այդ տարվա հրատարակած ամբողջ գրքերը։ Այս պարագայում, այո, այս պարագայում 2024 թվականի թվականին հրատարակած բոլոր գրքերը կուղվեն դեպի Ալավերդի, եւ այնտեղի մեր ընթերցասերներն էլ կարող են արդեն իրենց ձեռքի տակ ունենալ գնալ գրադարան եւ ընթերցել նոր գրքերը։ Այսինքն հասանելի է լինում։ Ես այո, Ալավերդի գրադարանի ծնողության հետ հասկացանք, որ խնդիրը շատ սուր է, որովհետև գրադարանը չի համալրվել նոր գրքերով 1987 թվականից, շատ կարևոր սոցիալական նախագիծ էր, որ մենք հանձնարանք, հուսով ենք շարունակական կլինի եւ մեր օրինակը վարակիչ կլինի նաեւ մարզային գրադարանները համալրելու խնդիրը շատ մեծ է։ Այո, եւ կուզեի անդրադառնանք նաեւ նրան, թե հատկապես որ գրքերն են պահանջված ընթերցասերների կողմից Newmeg-ի հրատարակության, նոր ինչ վերահրատարակումներ ունեք այս տարի, որոնք ներկայացնելու եք։ Newmeg-ի գրքերը շատ բազմաբովանդակ են, այսինքն մենք հաշվի ենք առնում նաեւ մեր ընթերցասերների պահանջները, սպորտային շարքն է շատ լավ վաճառվում, շատ ակտուալ, երբ որ ֆուտբոլային աշխարհի առաջնության խաղերն են լինում, կամ հիմա արդեն որ Եվրոպայի խաղերը, ֆավորիտը մեզ մոտ Մեսի եւ Ռոնալդու է, եւ մենք վերջ պայքար, այո, եւ այդպես երկրպագուների թիմ կա, Մեսի, Ռոնալդու, նաեւ պակաս չի նաեւ Նեյմարը, մենք ունենք նաեւ Զիդանը, Մոհամեդ
դեր չի համալրել։ Մենք չենք ուզում փակագծերը բացել, բայց դա էլ ենք անպայման։ Իդեպ սպորտային թեմայից չհեռանալով, ասեմ, որ Եվրո 24-ի քննարկման մեր բանախոսների շարքում են նաև շատ հայտնի ֆուտբոլիստներ եւ անուններ, որոնց չենք բացահայտի, բայց հրավիրում ենք բոլորին, որպեսզի տեղում նրանց տեսնեն եւ հաստատ լուսանկարվելու առիթներ կունենան։ Իսկ մեր շատ հաճելի անակնկալ է լինելու ֆուտբոլասերների համար, հայ ֆուտբոլասերների համար, այնպես որ համեցեք, որպեսզի իմանաք, թե ով է լինելու այն մարդը, ով որ ձեզ շատ ինտրիգային իրավիճակ կստացի եւ կուզենաք լուսանկարահանվել հետը եւ զրուցել։ Այո, եւ թող կան շուտ, որպեսզի հասցնեն տեղ պահել, այսպես ասած։ Ես նաեւ կուզեի խոսել մեր համերգային ծրագրի մասին։ Մենք ամառային փառատոնի շփմենակում ունենք օրը միշտ ամփոփում ենք սիրուն համերգով եւ այս դեպքում էլ երկու օրվա ընթացքում երեկոյան 10-ից սկսած մեր հետ կլինեն մի քանի աստղեր։ Առաջին օրը ելույթ կունենան երիտասարդ նորահայտ աստղ տաղանդավոր Մովսես Մովսիսյանը իր ռոմանսներով, քաղաքային սիրուն երգերով եւ սիրո թեմայով։ Սիրո թեմայով, այո։ Եվ նրանից հետո բեմ կբարձրանա Ինգա Արշակյանը, որը կլինի 6-ամյա դաթարից հետո նրա առաջին մեծ համերգը, սոլո համերգը կլինի։ Այո, այո, սոլո համերգը եւ սա մեծ վերադարձ ազդագրով մենք Ինգային կարող ենք ասել, որ ես հիշեցի նաեւ համերգի մասին խոսեցինք, մոռացանք անպայման նշենք նաեւ պոեզիայի մասին, որովհետեւ պոեզիա է լինելու հենց այդ շնորհան մեր New Meg-ի ամառային փառատոնին լինելու է նաեւ Նազենի Հովանիսյանը, ով շատ գեղեցիկ հայտնի դեմքեր եւ գրավիչ դեմքեր փառատոնին մասնակցելու համար եւ պոեզիա է կարդալու բանաստեղծություններ, այնպես որ Նազենն էլ շատ հետաքրքիր ծրագիր է կարող բաց թողնել։ Այո, եւ երկրորդ օրվա համերգը կամփոփեն, գալա համերգը կամփոփեն Արփի Գաբրիելյանը եւ Միրան Ծառուկյանը, նրանք էլ բաղուց բեմ չեն։ Մի ամբողջ աստղաբույլ լսելի հերոստադիտող հավաքված է լինելու ձեզ համար մեկ տեղում, որպեսզի ապահովի ձեր լավ վիքենդը շաբաթ եւ կիրակի օրերիներ, չէ՞։ Այո։ Եվ կուզեի արդեն քանի որ դուք այդ շարունակականության մասին խոսեցիք փառատոնի ամառային եւ ձմեռային, փոքրիկ հատված արդյոք ունեք ձմեռայինի համար արդեն ինչ որ բան նախապատրաստած։ Այո, միջև ձմեռայինը մենք եւս երկու փառատոն ունենք, այս փառատոնների մեջ եք։ Այո, ամռան վերջին, օգոստոսին մենք ունենալու ենք Back to School and Nov մանկական փառատոն, եւ այստեղ դեռ ծրագիրը էլի չենք ուզում փակագծերը բացենք, բայց ասենք որ անակնկալներ են սպասում, եւ միայն կարող եմ ասել, որ ծնողները այս փառատոնին կարող են պատրաստվել, պատրաստել երեխաներին դեպի դպրոց, դրա համար էլ հենց Back to School-ը կոչվում, օգոստոսի վերջին բոլորին կսպասենք, այս մասին երևի կհանդիպենք, մանրամասն կխոսենք։ Եվ աշնանը ունենք մենք, կարելի ասել արդեն միջազգային փառատոն, դա Ֆրանկոֆեստն է, անցած տարի սեպտեմբերին մենք առաջին Ֆրանկոֆեստ անցկացրեցինք, այս փառատոնում New Meg-ը ներկայացնում է ֆրանսալեզու գրականություն, և հոկտեմբերին մենք նաև հյուրընկալել ենք ֆրանսիացի հեղինակների, ներկայացնելու ենք նոր, այո, նոր ֆրանսալեզու գրականություն, ժամանակակից, բովանդակալից եւ լավ օր է սպասվում հոկտեմբերին եւս։ Մի խոսքով, տարվա բոլոր սեզոններին մենք ունենք փառատոն։ Եվ դեռ փետրվարին կամփոփենք Winterfest-ով։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ այս բովանդակալի ծրույցի համար, առավոտը մեզ հետ սկսելու համար, սպասվելիք միջոցառման մանրամասներով այս տեսակ լավ մեզ հետ կիսվելու համար։ Վստահ եմ, որ հետաքրքիր եւ ուսուցանող ժամանց եք ապահովելու։ Իսկ ձեզ ելի հեռուստադիտող մնում է հիշեցնել մի բան, New Meg Summer Fest Երազ այգի հունիսի 22 եւ 23 ժամը 16:00-ից մինչեւ 23:00։ Այժմ երաժշտական դաթար մեր եթերում, որից հետո ձեզ կմիանա Արցախցի իմ գործընկեր Աշոտ Սարգսյանը իր արցախյան զրույցներով։